Բարերեկո, ողջունում եմ բոլորին, բոլոր նրանց, ովքեր դիտում են, հետևում են, երկրպագում են մի խոսքով բոլոր նրանց, ովքեր անտարբեր չեն հայկական կավենի նկատմամբ։ Այսօր դուք բոլորը ականատեսը կլինեք Հայաստանի ուսանողական կավենի 2007-2008 խաղաշրջանի ամփոփման, այսինքն այսօր կայանա մեր թվով արդեն 4-րդ եզրափակիչ խաղը։ Ցանկանում եմ մի շատ կարևոր փաստի վրա ուշադրություն դարձնենք, որ այսօրվա մրցող բոլոր թիմերը նորեկներ են, դեբյուտանտներ են եւ եզրափակիչ հասնելու ճանապարհին պայքարից դուրս են մղել իրենցից ավելի փորձառու թիմերի, այնպես որ իմ կարծիքով այսօր շատ հետաքրքիր պայքար է սպասվում։ Այնպես որ լավ, չչարաշահեմ համբերություններս եւ ներկայացնեմ այսօրվա մրցող թիմերին, որոնք պայքարելու են այս խաղաշրջանի հաղթողի կոչման համար եւ այսպես Հայկական բժշկական ինստիտուտ Ադրենալին Ռուսաստանի տուրիզմի եւ սերվիզի պետական համալսարան NLO Հայաստանի պետական ագրարային համալսարան Սելխոզ եւ on-line Շնորհակալություն։ Ահա այս 4 թիմերից միայն մեկի համար այսօր կրկնակի տոն կլինի, քանզի նրանցից մեկն է այսօր հաղթելու, իսկ թե ով է հաղթելու որոշելու է մեր հարգարժան ժյուրին, ալակ ներկայացնեմ ժյուրի կազմին։ Հայաստանի ուսանողական ազգային ասոցիացիայի նախագահ Աբրամ Բաղչագուլյան։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Կարեն Ավագյան։ Հայաստանի բժիշկ ուսանողներ գիտական ասոցիացիայի նախագահ Ալեքսանդր Տեր-Հովակիմյան։ Հայաստանի Հանրապետության սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարի տեղակալ Արթուր Պողոսյան։ Նոր մարդ մեր ժյուրիի կազմում Արմենիա հեռուստատեսության քաղաքական մեկնաբան Գևորգ Ալթունյան։ Ժյուրիի մեր մյուս անդամին շատ ավելի կարճ կներկայացնեմ։ Հովո։ Խաղը բաղկացած կլինի 3 մրցույթից՝ Приветствие, домашнее задание եւ биатлон։ Приветствие մրցույթը կգնահատվի առավելագույն 5 գնահատականով, домашнее задание առավելագույն 7 եւ биатлոնը 1.2 տասնորդական գնահատականով։ Ինչ։ Գալի թիմերին մաղթել հաջողություն եւ նրանք կարող են արդեն գնալ պատրաստվել մրցույթին։
Մենք առաջին մրցույթի սկսել է, ես նախ հիշեցնեմ եւ տեղեկացնեմ, որ մեր լիգայի պաշտոնական գործընկերն է Ֆեցի ապրանքանիշը։ Մենք առաջարկում ենք դիտել կավեն վայելելով Ֆեցի զովացուցիչ ըմպելիքը Ֆեցի եւ կավեն միշտ միասին։ Իսկ այժմ առաջին մրցույթը եւ առաջին մրցույթը այս անգամ բացումը կանի Հայկական բժշկական ինստիտուտի ադրենալին թիմը։ Եվ ես հիշեցնեմ, որ առավելագույն գնահատականը այս մրցույթի 5-ն է, եւ այսպես ադրենալին։ Բարի երեկո, հարգելիներս։ Մեր անցած խաղի բառերով ասեմ, ձեր ցավը տանեմ։ Մի խոսքով, անցած խաղին հիշում եք, որ մենք խոսեցինք մանր-մունր կենդանիներից։ Այս խաղին խոսենք ոչ թե մանր-մունր կենդանիներից, այլ ավելի մեծ կենդանիներից, թռչուններից։ Եվ այսպես առաջին դրվագն է կապիկները գազանանոցում վանդակում։ I guess if you say so. Ana. En փղի հարսանիքը հիշում ես։ Ոչ չեմ հիշում։ En տերտերին հիշում ես, են որ փղյակը ստեր ես։ Բայն գելին հիշում ես, որ մազերը սենց գելած եկավ։ Ոչ չեմ հիշում, բայն ուզածս աղջկան հիշում ես։ Ում։ Սիրամարգը։ Հա։ Ինչքան մոտիկաց, հա։ Պոչը խաղացրեց ապեր։ Ապեր բա։ Են ծուղթն է թազա երկը հանը, իմացար։ Ինչ երկ։ Ես իմ ինչ-որ վերջի զանգի մասին է։ Ինչ երկա։ Ասում է դպրոցի ճամփան օլոր մոլոր։ Հա, հիշեցի, հա։ Ինքն էլ ես բոյով ա, ծիտիկները իրան սիրում են։ Հա։ Բայն ջայլամը։ Ինչ ա եղել։ Էդ ինձի փողա պարկ։ Ուր դե տենում է գլուխը մցնում է ավազի մեջ։ Չէ, հա։ Այն օրն էլ ասֆալտի վրա տեսավ խփեց գլուխը ջարդեց։ Հələ մի րոպե երեխուս բանավ եկալ։ Բա իմացար են գեղեցկության մրցույթում ով աղթեց։ Ով։ Լուսանը։ Որ Լուսանը։ Լուսան Թովմասյանը, երկրորդ տեղա բռնի։ Լսի բա վարազների մասին իմացել ես ինչ այլ է։ Ինչ ա եղել։ Ես իմ ասում եմ վեր վարազներում են նկարվում։ Ինչ եք սաղորը սաղի ձեր առնում, հլը ձեզն եք, սաղորը կապիկությունն եք անում, թապով հլը յուկ կատնելու։ Իսկ հիմա եկեք պատկերացնենք, որ դաշտում նստած է կովը։ Կովի վրա կանգնած են ագրավը, փայփորիկը, բուն եւ կովի կողքը պպզած է հնդու հավը։ Ինչպես նաեւ այդ բոլորի հետ կովի վրա նստած է նաեւ կկուն։ Եկեք պատկերացնենք։ Я памятник себе воздвигни рукотворный, к нему не зарастет народная тропа. Царит цертем усит, царит цертем усит, ете кузес, а чорджа карам цертем гелхит. Если мануша естани аревахан багнем сиру, мерим баги вохпанавак, ковиануш дамнем сиру. Կյանքիս կես դանցել, ձվիկ եմ ացել, քո աշխարհ գալուց շատ է ցավացել, ձևի
Մազդիկներ, ածում եմ դնում անունես, ես շտերիս եմ թողնում Տեր Աստված, կապանիր նրանց այս կյանքում։ Շնորհակալություն։ Մեր այսօրվա կենթանական աշխարհը ավարտվեց։ Ձեր հետ էր ադրենալինը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն թիմին։ Մեր լիգայի գործընկերներն նաև ավանդների հատուցումը երաշխավորող հիմնադրամը, որն իջեցնում է, որ մեր քաղաքացիների ավանդները մինչև 2 միլիոն դրամի չափով երաշխավորված են Հայաստանում գործող բոլոր բանկերում։ Առավել մանրամասն տեղեկությունների համար կարող եք զանգարել 58 3514 կամ այցելել հիմնադրամի ինտերնետային կայք, որի հասցեն է www.adgf.am։ Ավանդերի հատուցումը երաշխավորող հիմնադրամ, պաշտպանություն, վստահություն եւ հուսալիություն։ Դե ինչ անցնենք երկրորդ ելույթին Ռուսաստանի տուրիզմի եւ սերվիսի պետական համալսարան NLO Who loves the deep soul things? Who loves to play? Բարի երեկո արգելի հանդիսատես, ձեզ հետ է NLO Կավենի թիմը։ We are the kids of the choir revolution. Այսպիսով սկսեցինք դեպք մաքսատանը։ We play house music. Stop. Անցեք։ Stop. Բարև ստոպ ջան։ Տնեց 5-ը բարև է սապել։ Stop. Անցեք։ Տիպիկ հայկական ժամադրություն։ 5 րոպե մնացես այս աղջիկը ուր որ աստեղ կլինի։ Ախր ոչ մի բան էլ չեմ արել։ Ընկեր, այդ ծաղիկները կարողա ծախես։ Չէ, Ապեր աղջիկը եմ էլի սպասում, հեսա ուր որ այպատի գա ծախ էլի ընկեր։ ես էլ եմ սպասում։ Ապեր, ոբշեմ քեզի $50 փող եմ տալի։ $50։ Հա, Ան, ապրես, աղբերս։ Vay ծաղիկներ, ոնց եմ ես սիրում ծաղիկներ։ Vay $50, ոնց եմ ես սիրում $50։ Արտասովոր իրավիճակ հայկական ընտանիքում։ Սիրելիս, ես տաննես, ես ամաններն ես լվանում։ Ես հասկացա դու ինձ դավաճանել ես։ Դու երեխեքին մանկապարտեզում ես մոռացել։ Դու մամային լիֆտում ես թողել։ Մաղրի ինչա քեզ հետ կատարվում։ Դու երբեք սենց բան չիր անի, ասա ինձ ինչ ա եղել։ Շնորհավորում եմ մեր ամուսնության 25-ամյակը։ Նոր տարին մարդակերների տանը։ Երեխաներ, իսկ այժմ եկեք կանչենք Ջունանուշիկին։ Ջունանուշիկ, Ջունանուշիկ։ Մեր թիմի Դանիելը աստրալի փարթից հետո առավոտյան։ Գլուխս արերեք ինչքան եմ խմել։ Դանիել, տեսնում եմ վատ ես, Դանիել։ Դանիել, դու երեք չափերդ անցար, Դանիել։ 15 18 շիշ ես դու երեք խմել, Դանիել։ Դանիել, դա բոլորը հասկանալի է, բայց էս ինչ էր երեք, Դանիել։ Էս ինչ էր, Դանիել, ես ուզում եմ քեզ օգնեմ, դու հիմա պետքա վեր կենաս, գնաս դիմացի խանութ, առնես ընդամենը մի շիշ պիվա, խմես այն, ու քո կյանքում ամեն ինչ կկարգավորվի, գնա Դանիել, խանութ Դանիել։ Դանիել, մի լսիր նրան, մի գնա այդ ճանապարհով այն կկործանի քեզ։ Պետք չէ գնալ խանութ։ Ահա,
Ես ինքս քեզ բերել եմ։ Խմիր մարդ դարձիր, Դանիել։ Ծանոթ իրավիճակ բանկում հերթի մեջ։ Տներեք էլի մի բան ասեմ, էլի Ադե քուրիկ ջան, սաղս հերթ ենք կայնել, դու էլ կայնել։ Այ քուրիկ ջանիա։ Խնդրում եմ էլի ընդամենը մի բան եմ Դե ասում։ մեկ է բան պետք է ասենք, հավայի չենք կայնել։ Խնդրում եմ էլի մի բան եմ ասում։ Նյահայց։ Կներեք էլի։ Բարև ձեզ։ Դուք ինչ եք մոծում։ Լույսը։ Դե ձեր հասցեն ասեք տպեմ։ Իսկ այժմ մենք ձեզ ցույց կտանք, թե ինչպես են նկարահանվում բրազիլական սերիալները։ Դուբլ առաջին, սկսեցինք։ Խոսե Գարսիա Մարիա Էսպերանսա Խոտուրո Սանչես։ Դու ոչ լավ ամուսին ես, ոչ լավ հայր ես, դու անգամ վատ սիրեկան ես։ Դու նույնիսկ չգիտես, որ մեր բալիկը, մեր աղջիկը էլ աղջիկ չի։ Նա դարձել է տղա։ Ստոպ նկարահանված է հաջորդը դուբլ երկրորդ սկսեցինք։ Ստոպ նկարահանված է հաջորդը դուբլ երրորդ։ Սկսեցինք։ Ստոպ։ Էս ինչ է։ Ձեզ ինչքան են փող տվել։ Դուբլ 5-րդ։ Ստոպ նկարահանված է հաջորդը դուբլ 6-րդ։ Ստոպ նկարահանված է։ Իսկ այժմ տեսնենք այս ամենը մոնտաժից հետո։ Մարիա դե լասո խոսասուլես է գրանտես։ Սա ամենևին այն չի, որ դու մտածում ես։ Խոսե Գարսիա Մարիա Էսպերանսա Խոտուրո Սանչես։ Դու ոչ լավ ամուսին ես, ոչ լավ հայր ես, դու անգամ վատ սիրեկան ես։ Դու նույնիսկ չգիտես, որ մեր բալիկը, մեր երեխան, մեր աղջիկը էլ աղջիկ չի։ Նա դարել է տղա։ Վերջացրեցիք, դե հեռացեք իմ տանից։ Հայրիկի սիրուհի, ծանոթացեք, սա իմ ընկերուհին է, Ջեսիկան։ Օ, սիրելիս, դու եկար։ Այս լսո իմ տղա ես դարել։ Օ, Մարիա, դե լսո խոսասուլես սիգրանտես։ Ես քեզ շատ եմ սիրում, եղիր իմ սիրուհին։ Ոչ, դու չես կարող ինձ դավաճանել իմ մայրիկի հետ, օ Կարլոս Պադոնիկուս։ Ոչ, ես կարող եմ։ Ոչ, ես չեմ կարող այս ամենը տեսնել, որովհետև ես կույր եմ։ Դե լրեք բոլորդ վերջապես։ Ես ձեզ բոլորիդ ուզում եմ մի գաղտնիք բացել։ Ես ուզում եմ ձեզ բոլորիդ ասել, որ ես ձեր հայրն եմ։ Իսկ ձեր մայրիկը։ Այո։ Եկեք փակենք շիրմաները եւ շարունակենք։ Անհաջողակ վազորդը։ Բոլորս իհարկե գիտենք, որ աշխարհի ամենամեծ ընտանիքը ունեն մրջումները։ Չնայած որ նրանք շատ են ընտանիքում, չափազանց կազմակերպված են եւ աշխատասեր։ Եկեք դիտենք։ Երանի այսպիսի աշխատասիրությամբ լծված լինեին նաև մարդիկ, ինչպիսի մեծ բարձունքների նրանք կարող էին հասնել։ Ձեզ հետ էր NLO Կավենի թիմը, կհանդիպենք։ Շնորհակալություն։ Դեք ասնեմ մեր մյուս գործընկերների մասին եւ այսպես մեր ինֆորմացիոն գործընկերն է Արարատ FM 97 ռադիոկայան Արարատ FM միշտ բարձունքում եւ կրկին մեր մշտական գործընկեր համակարգչային շտապ օգնություն ընկերություն, որի հեռախոսահամարն է 52 36 51 եւ կարգախոսն է առողջություն
ձեր համակարգչին։ Եվ եթե on-line թիմը պատրաստ է on-line։ Բարի երեկո, բևում on-line է։ Մինչ ելույթի բուն մասին ասնել եմ մեկ շատ կարևոր նորություն։ Վերջերս ոստիկանությունը ձերբակալել էր ավտոբուսում կանգնած ուղևորներին չարտոնված միտինգ անցկացնելու համար։ Բոլորիս էլ հայտնի է ռուսական ազարտային խաղը, որը կոչվում է ռուսկայա ռուլետկա։ Դիտենք։ Վրացական ռուլետկա։ Եվ վերջում հնդկական ռուլետկա։ Դեպք գրիպով հիվանդ ընտանիքում։ Պապ, ինձ ինչ ես բերել, պապ։ Պապալ հիվանդ է, բալես, ոչ մի բան։ Պապ, միշտ դատարկ ձեռով ես գալի, պապ։ Հլե մի րոպե, բալես։ Այ, բալես, ոնց որ բերել եմ։ Փուչիկ։ Հլե մի րոպե, բալես, ոնց որ էլի եմ բան բերել։ Բալես, ես ոնց եմ բերել։ Հլե մի րոպե, բալես, ոնց որ էլի եմ բան բերել։ Բալես, ես ոնց եմ բերել։ Հլե մի րոպե, բալես։ Բալես, ես կտանես կուղտյա։ Մամա այլել ասա ոնց որ լվասկի մեքինա է բերել, թոգա։ Իսկ այժմ, էքսկլյուզիվ համար, Պամելա Անդերսոնը առաջին դասարանում։ Իմ ապագան, իմ ձեռքերում է։ Այժմ մանրապատում, շատ անհավանական դեպք վամպիրի կյանքում։ Երևի դալիճում չկա մեկ ում հետ պատահաշելնի այս դեպքը, երբ հանդիպում ես ինչ-որ մեկին, բայց անունը չես հիշում, դիտենք։
Yeah, Rubo ջան, բարև Rubo ջան։ Բարև։ Ոնց ես Rubo ջան։ Լավ։ Հաստատ չճանաչեցի։ Ոչ չճանաչեցի այ ախպեր։ Ոնց է գործել Rubo Լավ։ ջան։ Այն օրը ձեր տուն էի զանգել է։ Չէ։ Հա, պապատ վերցեց, ասի տունն է, բանը, ասեց տունը չի տղես։ Հա, երևի էտեն օրն է որ Սևանային գնացել, ապա սեզոնը բացվել է, այսպես ձգներ ենք բռնել։ Rubo ջան մաս։ Անջան բարև։ Լավ է սապեր։ Անդո ջան ճանաչում եք իրար։ Նա ծանոթացեք ախպեր։ Անդոնա, Անդո ջան։ Ուրախ եմ Անդո ջան, տղեկ կներեք մի հատ հերոսին պատասխանեմ ալո։ Rubo ջան էսով եք։ Աբեր, մի շենքում ենք մեծացել, մանկությանը սնգերն է։ Անունը մոռացել եմ, չգիտեմ ինչ անուն։ Այսօր չեմ կարող ախպրես, այսօր ծնունդս է։ Շնորհավոր ենք ելի մի ձեր։ Բայց ոնց շնորհավոր ենք անում։ Եղավ, դա։ Ինչ ասում տղեկ ջան։ Ապեր, վրազ ես։ Չէ։ Մի հատ անուն գորոցի խաղանք էլի։ Հա։ Տղեկ գիշվել եք տարիքներիդ նայեք, այս փողոցի մեջ տղեկ անուն գորոցի։ Շատ կամաց, ապեր։ Կամաց։ Արդու էլ կգորաս։ Լավ։ Անդո։ Rubo։ Անդո։ Rubo։ Անդո։ Տղեկ չեմ հասկանում, ես չեմ խաղում։ Խաղում ես։ Արգորա։ Rubo։ Անդո։ Սակո։ Հովո։ Ագո։ Տիկո։ Rubo։ Մուկուչ։ Ստյոպ։ Հայկուհի։ Վարդուշ։ Ժոր։ Ժոր։ Գոր։ Գոր։ Արա գոր ջան ոնց էի մոռացել։ Որ այսօր ծնունդդ է։ Շնորհավոր ախպեր։ Ձեզ հետ էլ on-line-ը։ Մենք ձեզ սիրում ենք։ Շնորհակալություն թիմին եւ վերջին ելույթը այս մրցույթում Սել Խոզ։ Բարի երեկո հարգելի բարեկամներ, Արտուր ջան բասերը իջացրու մի քիչ Իջացրու շատ է բարձացրու, այսպես նորմալ է, մերսի։ Եվ մի անգամից եկեք անցնենք առաջին համարին, ալարկոտ, ահավոր ալարկոտ ամուսինը։ Կյանքս գնա մի հատ ինձ ջուր բեր։ Ինչ։ Ջուր։ Ադե կնիկ դե լավ էլի։ Դե ինչքան կարելի այդքան ալարկոտ մի եղի էլի։ Կյանքս ուրես ջուրը բերել եմ կնիկ, շատ եմ ուշացել, կյանքս ուրես բերել։ Շատ ես ուշացել։ Շատ ես ուշացել։ Ինչքան եմ։ Հեսա կասեմ ինչքան ես ուշացել։ Գեղանիկ, Բալեզարի պապայիդ հետ ծանոթացի ազիժան։ Պապանա։ Ես իմ տղան, հա։ Բալես մինչև կարիդոր պապեն տարելի ով։ Հարգելի հանդիսատես, շարունակում ենք մեր ելույթը եւ այսպես Պամելա Անդերսոնը գետնի վրա ժիմանելուց։ 1 2 3 Լավ է Պամելա ջան, շատ լավ է։ Շարունակում ենք մեր ելույթը հայ սուսերամարտիկները։ Լավ, մի երեխայություն արա, խաղդ խաղա։ Svoj սերեձինա։ Բոլորս էլ գիտենք, որ Կարապի լճի սահադաշտում բացի սովորական մարդկանցից սահում են նաև հարուստները։ Դիտենք։ Խնդրում ենք հետևյալ համարներին դուրս գալ։ Համար 1. Դուրս եկեք սահադաշտից։ Համար 4. Լքեք սահադաշտը։ Համար 10. Դուրս եկեք սահադաշտից։ Համար 11 OS 033 սպիտակ խամեր դուրս եկեք սահադաշտից։ Մեքենան հանեք։ Ապրիլին կայացավ ծանրամարտի Եվրոպայի առաջնությունը եւ հայ ծանրամարտիկները հասան մեծ նվաճումների։ Եկեք տեսնենք, թե որն էր հաջողությունների գաղտնիքը։ Գևոր ջան, դավայ տենամ ապեր, դավայ դու պետք է էդի հանես։ Հանի։ Հանի Գևոր։ Չեմ կանում ծանր ատերի։ Հանի։ Գևոր հորս արև հանի։
Տրիներ քեզ երթում ու Չես կարող ինչ Քոմր խաղալի քայք Բոլոր ուսանող տղաներին էլ հայտնի են դեպքը, երբ սիգարետի տուփի մեջ ինչ ծխախոտ ասես, որ չենք հանդիպի, դիտենք։ Սրա պաշկի մեջ ինչ սիգարետ ասես չկա։ Սև կենտ, հաստ կենտ, նոյ, Դավիդև, զինվորը սիգարետա, որ դու ծխում ես։ Հայ, սարավոտ կանող նոյա ծխում, որ ոչ մեկ չտնա, բայց դու շատ շուստր ես, գիտես։ Ապեր ես մարշուտկա նստավ։ Մարշուտկա չի նստես, զաժիգալկեն մծես պաշկի մեջ։ Ապեր, հանի զաժիգալկեն էլ ինգեր։ Ջարդվավ։ Զեք։ Չէ, թութունը թապավել եսի չի դզվի։ Քե թուր